Պարոն Խաչատրյան, կասեք այս պահին Սյունիքում ինչ իրավիճակ է և Արցախ հայությանը մեր, ինչ աշխատանքներ են տարվում իրենց համար։ Սյունիքում այս պահին բոլորս գիտենք, որ ընդունիչ կետերը հենց Սյունիքում են, հիմնականում Գորիսում, տեղամայքում, և բավականին մեծ ծանրաբեռնվածությամբ, ինչպես ասում են 24/7 ռեժիմով, Սյունիքում աշխատանքներ են տարվում մեր հայրենակիցներին ընդունելու, նրանց առաջնային խնդիրները լուծելու և կացարաններով ապահովելու։ Պետք է ասեմ, որ հոսքը բավականին մեծ է, բոլորս գիտենք, և 70,000 մեր հայրենակից արդեն տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն, և պետք է կրկին նշեմ, որ 3 միլիոնանոց Հանրապետության համար այդպիսի քանակությամբ ներ ժողովրդի գալը Հայաստանի Հանրապետություն բավականին լուրջ ծնցումների է ենթարկել պետական ողջ ապարատը, կարելի ասել, և պետական ապարատը այսօր գործում է գերծանրաբեռնված և արտակարգ ռեժիմով։ Պետք է ասեմ, որ մեծ աշխատանք են տանում նաև բնակիչները, կամավորները Սյունիքում, հատկապես Գորիսում, և ամեն ինչով աջակցում են պետական կառավարման մարմիններին, և այդ փորձը, ցավոք սրտի, նրանք ձեռք են բերել դեռևս 44 օրյա պատերազմի ժամանակ, ինչպես հիշում եք, Գորիսը և Գորիսի շրջանները, Տեղ համայնքը, Գորիսը, Տաթևը, բայց հիմնականում Գորիս համայնքը այդ ժամանակ ընդունել էին 13,000 տեղահանվածի, և ամիսներ շարունակ այդ տեղահանվածի հոգսերով զբաղվում էին, այսինքն այդ փորձը կար, և հիմա գորիսեցիները շատ արագ ստեղծել են այն բոլոր ենթակառուցվածքները պետական կառավարման համակարգի հետ միասին, որոնցով կարող են այդ աշխատանքները անել։ Առանց թերությունների այս ծավալի աշխատանքները բնականաբար չէր լինի, բայց կարծում եմ թերությունները մինիմալ են, հաշվի առնելով խնդիրների ծավալը։ Սյունիքը միասնական է, բոլորը լծված են այդ աշխատանքին, և ամենադժվար պահն է հիմա, և կարծում եմ երկրորդ փուլով արդեն մենք պետք է հասկանանք, որտեղ են բնակվելու այդ մարդիկ, նրանց կացարանների հարցը լուծվի, նորմալ բնակարանների հարցը պետք է լուծվի, և շուտով կառավարությունը կներկայացնի ծրագիր, այն քարտեզը, որով ցույց կտրվի, թե մենք մեր տեղահանված քույր և եղբայրների ապագան ինչպես ենք պատկերացնում, ինչպես ենք հոգալու նրանց բոլոր խնդիրները։ Իսկ Գորիսում քանի բռնի տեղահանված է տեղավորվել, և այդ կացարանները ինչքան ժամանակ կարող են մնալ, բացի այդ նաև սննդի մասին էր խոսքը։ Սնունդի մի բան նաև հավելեմ, որ սոցցանցերում մարդիկ ակտիվորեն սնունդի հիգենայի պարագաներ են հավաքում, այս առումով պետությունը չի կարողանում բավարարել այդ հարցը լուծելու։ Մարգելիներս, պետությունը ամեն ինչ անում է, պետությունը որևէ խնդիր չունի սնունդի, ֆինանսական միջոցների, ամենը հատկացված է, ուղղակի ասում եմ, կա խնդիր տեղահանվածների տեղերի նրանց հաշվառված լինելու, շատ դեպքեր կան, որ չգիտեն, որտեղ են գտնում այդ տեղահանվածները, եկել են Գորիս, որպեսի մնան Գորիսում, բայց չեն մնացել, հիմնականում չեն մնում Գորիսում, մեկ օր մնալուց հետո շարժում են դեպի Երևան, դրանից հետո նրանց մգտնվելու հնարավոր է, բայց մաքսիմում ձգտում են չմնալ Սյունիքում և շարժում են դեպի Երևան, Երևան շարժվելուց հետո նրանց հետագիծը արդեն կորում է, պետությունը արդեն նրանց տեղը չի իմանում, որպեսի իմանա ժամանակ է պետք լինելու, որպեսի ներկայանան համապատասխան պետական մարմիններ հաշվառվեն և հաշվառման մեջ գտնվեն, ըստ այդմ արդեն օգնությունները ցուցաբերեն։ Կարծում եմ այդ խնդիրները հիմնականում առաջացել այդպիսի պատճառներով։ Քանի քաղաքացի կա բռնի տեղահանված Գորիսում, պետք է ասեմ, որ այդ 74,000-ն է Գորիսն է դիմավորել բոլորին, բայց մեկ օր հետո հիմնականում շարժում են դեպի Երևան, բայց այս պայմաններությամբ շատ տեղահանվածներ կան, որոնք գտնվում են Գորիսում, կոնկրետ թիվը չեմ կարող նշել, որովհետև անընդհատ փոփոխվում է, նորերը գալիս են, նորերը գնում են։ Այսինքն նախնականում նրանք այդ կացարանում տեղավորվում, հետո արդեն բնակարաններ հարց պետք է լուծվի, ինչքան ժամանակ կարող են այդպես մնալ։ Նայած թե որ կացարանները, կարծում եմ հյուրանոցային
վայրերում մի քիչ ավելի երկար կմնան իրենք, որտեղ համեմատած իրանության պայմանները ավելի լավն են, քան երկայն պայմանները, որոնք որ վրանային են, վրանային պայմաններում շատ կարճ կմնան, 1-2 գուցե 2 օր, որից հետո իրենց մնալու հարցը անպայման կլուծվի, բայց վերջնական լուծումը իհարկե բնակարաններով ապահովելն է, ինչը նշանակում է, որ պետությունը շատ մեծ ծրագիր պետք է իրականացնի բնակարանաշինության հատուկ տեղահանվածների մասով, դա արդեն տարիների հարց է, ինչքան էլ որ արագացնեն այդ ծրագիրը, 1-2-3 տարի կտևի։ Ամեն դեպքում մեր քույր եղբայրներին ամեն ինչ անելու ենք, որ իրենց զգան հնարավորինս լավ, որևէ հարցի խնդիր չունեն, այս երկու քանի օրը շատ խնդիրներ, այս մի քանի օրը շատ խնդիրներ կարող են առաջանալ, բայց երբ պատկերը պարզ լինի, բոլորի տեղը մենք իմանանք, պետությունը իմանա, իհարկե բոլոր առումներով հոգալու են նրանց խնդիրները, եւ սննդի, եւ գումարի, գիտեք, միանվակ 100 000 դրամ անկախ տարիքից կտրամադրվեն մեր տեղահանվածներին, կլինի երեխա, թե մեծահասակ, այո, յուրաքանչյուր անձի անկախ տարիքից 100 000 դրամ, սա միանվակ կտանք առաջնային ծախսերի համար, հետո նոր արդեն ծրագրային լուծումներ կտրվեն։ Իշխանական պատգամավորներից հնչում են կոչեր, որ Ղարաբաղյան կլանին պետք է ունեցել, այսպես ասած, եւ այդ ունեցվածքը բաժանել ղարաբաղցիների մեջ որպես սոցիալական օգնություն։ Դուք դրան կողմնակից եք, թե չէ։ Ես կողմնակից եմ այն ամենին, ինչը ամրագրված է Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Հայաստանի Հանրապետության օրենքներով ամրագրված է, որ ապօրինի ձեռքբերված գույքը պետք է բռնագանձվի։ Դրա համար ստեղծվել է դատախազությունում հատուկ ծառայություն, հատուկ ունենք աշխատակիցներ, որոնց պարտականությունն է զբաղվել այդ աշխատանքներով։ Եթե կպարզվի, որ ձեր բերված գույքը ապօրինի է Պաշտոնյանների, իհարկե դա պետք է բռնագանձվի, բայց օրենքով սահմանված կարգով։ Այս մենք ապրում ենք իրավական, սոցիալական, ժողովրդավարական պետության մեջ, որևէ մեկը չի կարող որևէ մեկի գույքը հենց այնպես վերցնել, բաժանել ում ուզի եւ երբ ուզի։ Հետևաբար կրկնում եմ, հա, այդ գործընթացը լինելու է, բայց հստակույնս օրենքի սահմանում։ 5 տարվա մեջ դուք ձեզ չհաջողվեց ձեր հրճակած կոռուպցիոներներին, թալանչիներին ունեզրկել Հայաստանում, հիմա անցել եք Ղարաբաղ։ Չէ, բայց ինչի գնահատական տալիս, որ չհաջողվեց։ Ուրեմն նախ պետք է ասեմ, այդ 5 տարիներից 4 տարին գրեթե պատերազմական եւ մի շարք այլ աշխարհակարգական ցնցումների մեջ ենք ապրել, սա մեկ, երկրորդը ստեղծել ենք բավականին լուրջ կառույցներ դատախազությունում, լուրջ մասնագետներով, որոնք զբաղվում են դրանով, եւ երրորդը հարյուրավոր մարդիկ կան, որոնք շահառուն են այդ օրենքի եւ նրանց գույքը այսօր բռնագանձման տակ է, հարյուրավոր, եւ դուք տեսնում եք դատական նիստեր, երբ մարդկանց գույքը դրված է տները, չգիտեմ, առանձնատները դրված է, բավականին լուրջ գործեր կան, եւ մի տարի, երկու տարի հետո արդեն առարկայական կերևա այդ ամեն ինչը, դա մի օրով չի կարելի անել, իրավական գործընթացներում մի օրով չես կարող ինչ-որ մեկի գույքը վերցնել եւ տալ մի ուրիշին կամ պետությանը, դա արդեն պետություն չի, դա դառնում բռնապետություն։